ՀՀԿ-ի գործադիր մարմնի նիստից հետո կուսակցության խոսնակ Էդուարդ Շարմազանովն անդրադառնալով Սարգսյան Ալիև հնարավոր հանդիպման ու ՀՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահների հայտարարությանը համոզմունք հայտնեց, որ այն համահունչ չէ ապրիլյան պատերազմից հետո Սերժ Սարգսյանի արած հայտարարությանը։ Այնտեղ հստակ նշված էր վստահության մեխանիզմների ամրապնդման մասին, նշվում էր զինադադարի պահպանման անխուսափելիության մասին, այսինքն այն միտքը, այն մեսիջները, այն թեզիսները, որը տվել է Հանրապետության նախագահը։ Էդուարդ Շարմազանովն ընդգծեց, որ որոշ քաղաքական գործիչների կանխատեսումները, թե Սերժ Սարգսյանի գնահատականների կոշտացումը կարող է հանգեցնել համանախագահների եւ Հայաստանի կարծիքների տարանջատման, չիրականացան։ Նախագահի գնահատականների կոշտացումը եւ իրական գնահատականների հնչեցումը հանգեցրեց նրան, որ այսօր մեր համանախագահ գործընկերները հանդես են գալիս հայտարարության, որտեղ զետեղված է մտքեր, որի մասին խոսել է Հանրապետության նախագահը։ ՀՀԿ խոսնակն անդրադարձավ նաև վարչապետ Հովիկ Աբրահամյանի ելույթին, նշելով, որ այն պետք է դիտարկել նախագահ Սարգսյանի փետրվարի 12-ի ծրագրային ելույթի համատեքստում։ Քառորդյա պատերազմը պարզապես արագացրեց բարենորոգումների ընթացքը։ Փետրվարի 12-ին նախագահ Սարգսյանը հստակ նշեց այն առաջնահերթությունները, որով պետք է շարժվի պետական ապարատը, պետական համակարգը, պետական պաշտոնյաները։ Լրագրողները ՀՀԿ խոսնակին հարցրեցին նաև Եվրատեսիլում մեր պատվիրակության շուրջ առաջացած սկանդալի մասին։ ՀՀԿ խոսնակը ողջունեց Իվետ Ամուկուչյանի Արցախի դրոշը բարձրացնելու որոշումը, հավելելով, որ Իվետ Ամուկուչյանի գործն է Արցախի դրոշը կբարձրացնի մեծ հայքինը, թե արևմտյան Հայաստանինը։ Արման Մալխասյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։